Համացանցում տեղադրել է տեսանյութ Վահե Ղազարյան, Արթուր Դավթյան, պարոն Աբազյան, որտեղ ապաշքարա սպառնում է ոստիկանության աշխատողներին, ռասպրավ է, ընտանիքի անդամներին, մորթել, սաղի տեղը գիտեմ, եւ այլն, եւ այլն, եւ այլն. Դուք ինձ վրա հարուցեցիք քրական գործ դատավորին սպառնալու համար, այն ղախպի վաստակա, Արշակ Վարդանյան, մե բոզի տղա, որտեղ ես ասել եմ, որ Սիրուշոն, Մեղայասու, Շուշոն, Գագոն, միատ Սևամորդ եւ Շմայսը պիտի գան իրանց տուն։ Վերցրել եք հավանական սպառնալիք, որ այո, դա հնարավոր է, եւ հարուցեցիք Վարդան Ղուկասյանի վրա քրեական գործ հայտարարելով հետախուզում։ Ռուսաստանն էլ ասեց առձես հետախուզում։ Ահա։ Հիմա այս ապաշքարա ասում է բուլ այդ ոստիկանների ընտանիքներին վառել, մորթել, սաղի տեղը գիտենք եւ այլն։ Արթուր Դավթյան, ես պահանջում եմ անհապաղ հարուցում եք քրեական գործ Մոսկվայում ապրեմ, կտնեմ, դրամասին ոչ մի խոսք, եւ իան ոչ մի Ռոբիկ, ոչ մի Սերժիկ եւ այլն չի փրկելու։ Սիրուշոյա գովում, եսի միշանը, Սիրուշոյի դնեմ իա բեյնի մեջ, այն քյավտարատաներով երևում է Սիրուշո դլոն ուզում է գլագլա անի, Սիրուշոն պիտի ցրթի դրա բեյնի մեջ, բայց այնտեղ հեղություն չկա, ես զգուշացրել էի, հարցերը լուծեք։